Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման անուններ, բառեր, մի խոսքով գնացինք առաջ. Ասմա պրիվետ Պյոտր Պիտերսկի Պիդոր, ասմա պրիվետ Անտոն Գանդոնովիչ. Արեզ գայշնիկը ոպշում ամենուր միատ բիձու կայնասնում է տուգանում, ամենուր կայնասնում տուգանում ու մի օրս բիձեն ոպշում գժված ասմա մերին եք ունեմ լեկ այնի տենամ։ Ասմա տաղաջան անունը տինչը ասմա իշխան, ասմա վայքեր ճրինց քաշող հանող կոչում տվողի մամանք ունեմ։ Արա ոպշում երկու օքի հասարակական զուգարանում նստս քաքելուց եմ ելում, ասմա մեկը զորրա տալի ու զորտալուց հարցնում ասմա ապե անունը տինչը ասմա պատ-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 
Але Джеймс Бонд галиса руса стан в общем аэропортишну маск сума дзеро в баре в талцану та налясма. Бонд, Джеймс Бонд, в общем Бонд, Джеймс Бонд, Бонд, Джеймс Бонд, неки неки мотика намасма. Гей, сей гей. Нека мя тахчка те намасма курик джанану на тинча, асма Лиза, асма хайлика Лиза, басма чцану та нахну. Es poker achchika hor harts namasma pap khia perianun hazif asma devorov etev zer 5 krerits heto hazif tagatsam vet zailakunjan es meki papa maha merzalnu mernelu vara yalnun es thorres ksuma vren latselu goral yerp merav lenina merav nayev leninizm yet merav stalina merav nayev stalinizm Երբ մեռավ Մարքսը, մեռավ նաև մարքսիզմը, լավ էլի մի մեռի անան պապի։ Սամեքսը դարել է սեքս։ Ուսմը սկսած 1991 թվից։ Ուսմը ահա եսի գալիսը։ Ահա, արդեն ես գրավեցի ձեր ուշադրությունը։ Տեռնափոխադրում մի կիլոյից մինչև 5 կիլո։ Սմա եբաշնիֆտ, խույար գազ։ Գավնո, հեչ լավ գինի չի։ Մի խոսքով ես կյանքը գյոտ թութի նապը։ Տվիտեր, Գուգլ։ Google Volkswagen Kyot veran Che che sen chi ish metatsumek palet zajali Marte zanguma kanganasma ures asma norei mechem Ասմա, ուր ես, ասմա նորը իմեջ, ասմա են, որ դու իմ համար արել էիր, ասմա տո դեբիլ նորը չէ, ռենոյա, ասմա ինչ շլավը ես քո մը տեժո չեմ արել։ Մի խոսքով ես կանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։